Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, ես Սարգիս Գոքորյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան աշխատանքային շաբաթը սկսել է շին հրապարակներ այցելելով ուշադրության կենտրոնում կառավարության 7-րդ հրատապով լուծվող խնդիրներն են, մասնավորապես վերանորոգվում է Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց ստանող ճանապարհը, որի վատ վիճակի մասին խոսել ենք բազմիցս։ Նույն ծրագրով բարեկարգման աշխատանքներ են սկսվել մարզպետարանի հարակից այգում, պատասխանատուները նպատակ ունեն այն անվանակոչել մոր և մանկան այգի և ստեղծել համապատասխան պայմաններ։ Մարզպետի օրակարգը Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Աշխատանքային շաբաթը մարզի ղեկավարը սկսում է աշխատավայրից դուրս, վաղ առավոտյան մարզպետ Նալբանդյանը շին հրապարակներում էր։ Արմեն Արտինյանը 17 տարի է Վանաձորի 15 համարի երթուղին է սպասարկում։ Մեր հաշվին, մեքենան ջարդելու հաշվին, մեր վտանգությունը ոնց ասած չապահովելով, մեզ վտանգի ենթարկելով քշել է։ Շատ անդանելի է եղել, դա ասելու չի բարերով, դա պետք է ամեն օր գնաս, գազ որ զգաս, ասենք այս ճանապարհը։ Վարորդը ճանապարհի անբարեկարգ լինելու մասին արդեն անցյալով է խոսում։ Չնայած որ մի քանի օր էին ճյուղավորներից բացի, այստեղ շինարարների էլ է հանդիպում, հույսով է լցվել, տեսածն էլ այսպես է բնորոշում։ Սա արդեն հրաշք է։ Հրաշք ասելով, վարորդը նկատի ունի Վանաձորի 3-րդ պոլիկլինիկայից մինչև ինֆեկցիոն հիվանդանոց տանող ճանապարհի շինարարությունը։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը նշում է, որ մարզկենտրոնի համար չափազանց կարևոր ճանապարհահատվածի հիմնանորոգման խնդիրը ուշադրության կենտրոնում է եղել տարիներ շարունակ, բայց միջոցներ չլինելու պատճառով այն լուծում չի կարողացել ունենալ։ Այսօր արդեն միջոցներ կան և մի քանի օր էլ, ինչ ճանապարհը շին հրապարակի է վերածվել։ Մարզին հատկացվել է որոշակի չափով հրատապ միջոցներ, ծրագրեր իրականացնել համար, և այս առումով, քանի որ ճանապարհը մեզ համար առաջնահերթ էր, առաջնային էր և շատ կարևոր, մենք որոշեցինք, որ անպայման այս ծրագրի մեջ պետք է այս ճանապարհի վերանորոգման աշխատանքները ավարտենք։ Այստեղ նախատեսվում է ասֆալտապատել շուրջ 2200-ից 2300 քառակուսի մետր տարածք։ Ծրագրի արժեքը 27 միլիոն դրամ է։ Շինարարը նախագծողի հետ մարզպետին ներկայացնում է աշխատանքը, հնարավոր խնդիրներն ու առաջարկները քննարկում։ Առաջարկությունը եղել է ձևի բարձր մնա ինքը իր տեղում, նոր բարձր չփոխվի, որովհետև այդ գումարով հնարավոր չի ճանապարհի տակը լրիվ կավա, պետք է կավա անպայման հանվի։ Նրանից հետո նախատեսած չէր մայթերի ասֆալտապատում, որ միանգամից մայթերն էլ հետո ասֆալտապատվեն ու դառնա նորմալ ճանապարհ։ Տրված է ծածկը հանվել, նոր ծած դրվել ու վրից արդեն նոր ասֆալտապատում անել։ Առաջարկը լսելուց հետո մարզպետը գլխավոր ցուցումը տվեց աշխատանքները կատարել խիստ որակով ու ավարտել ժամկետների մեջ։ Տևողական կլինենք եւ որակի եւ մնացած այլ խնդիրների համար պատասխանատվություն կգրեն թե շինարարը, թե տեղ հսկողները եւ թե մենք։ Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոց եւ թիվ 3 համաբուժան տանող ճանապարհահատվածում շինարական աշխատանքները կավարտվեն օգոստոսին։ Անմխիթար ու բարձի թողի պայմաններ Վանաձորի հայքի հրապարակի հարակից տարածքում գտնվող այգում ենք։ Շատ շուտով միջավայրը կփոխվի ու կդառնա մոր ու մանկան հանգստի գոտի։ Փոքրիկներին գոտին կսպասի հոկտեմբերից։ Մարզպետը դեռ 2 տարի առաջ էր խոստացել միջոցների առկայության դեպքում այս այգին վերածել մոր ու մանկան հանգստի գոտու։ Միջոցները կան, խոստումն էլ իրականության ճանապարհին է։ Այս տարի արդեն հրատապ միջոցներից նախագծային արժեքը շուրջ 20 միլիոն դրամի գումար է հատկացվել եւ դրվել մրցույթի։ Մրցույթը շինարարը շահել է 13 միլիոն դրամով եւ շինարական աշխատանքները արդեն սկսված են։ Շինաշխատանքներն իրականացնում է Այպոն Շին ընկերությունը։ Բետոնի բարձունները անել, ինչպես տեսնում եք, ջարդված, արդեն քայքայված, փոխելու ենք նոր բազալտի բարձուններով, տեղադրենք։ Ինչ-ի՞ց հետո արդեն ինքնիսկյան աշխատանքները շուտ կայա։ Մոր ու մանկան հանգիստը նախատեսվում է ապահովել 3000 քառակուսի մետր տարածքում, նախատեսվում է տարածքը սալիկապատել, բետոնե սալիկներով փոխել քայքայված եզրակարերը, մշակել սիզամարգերը, էտել լրացնել ու մշակել դեկորատիվ թփերը։ Իսկ արդեն 2-րդ փուլով 7-րդ հրատապի ծրագրերից տնտեսված միջոցներով կառավարության համապատասխան թույլտվության դեպքում նախատեսվում է նաև տեղադրել 4 խաղային կոմպլեքսներ, նստարաններ, ավազարկղեր, ցայտաղբյուր, լուսատուներ ու կառուցել ծածկարան։ Նորմալ հանգստի գոտի, որտեղ կարող են մեր
մայրերը, մեր ծնողները իրենց երեխաների, թորների հետ գալ եւ իրենց հանգիստը անցկացնել։ Չնայած ասեմ, որ այստեղ լրացուցիչ աշխատանքներ են առաջանալու, որովհետեւ ուզում ենք նաեւ մանկական խաղեր, նստարաններ ոչ միայն բարեկարգ տարածք լինի, այլ նաեւ զրուցարաններ, որպեսզի մարդիկ կարողանան մի փոքր երկար ժամանակ հանգացնել իրենց հանգստի վրա։ Դրա համար հրատապ միջոցներից ունենք տնտեսված միջոցներ, դիմելու ենք կառավարությանը, որպեսզի երկրորդ փուլով ամբողջական ավարտին հասցնենք այս կարևոր ծրագիրը։ Ինչպես նախորդին հրապարակում, այստեղ ևս մարզպետն Ալբանդյանը շինարարին խիստ ցուցումներ է տալիս։ Լրիվ աշխատանքները պետք է կատարենք որակով, առաջի հերթին, անկախ գնային հարցերից։ Այսպիսով 7-րդ հրատապը մարզում առարկայական է դառնում։ Տարիներ շարունակ քաղաքացիների կողմից հնչող դժգոհությունները, բողոքները ստանում են լուծումներ, որոնց պատասխանը նշмарվում է շին հրապարակներից լսվող ձայներով։ Անայտ Կարապետյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Հանրապետությունում լայնածավալ իրազեկման միջոցառումներ են իրականացվում, նախաձեռնողները նպատակ ունեն սոցիալական ոլորտի բարեփոխումների մասին տեղեկությունները հաղորդել առավել մեծ թվով քաղաքացիների եւ շահագրգիռ կառույցների։ Հերթական հանդիպում քննարկման հասցեն Ալավերդին, այնտեղ է եղել նաեւ իմ գործընկերը։ Սոցիալական ոլորտի բարեփոխումների մասին իրազեկելու նպատակով մի շարք հանդիպում խորհրդակցություններ են տեղի ունենում մարզի մեծ ու փոքր համայնքներում։ Առողջապահության եւ սոցիալական ապահովության, կրթության, տիմ վարչությունների եւ լրատվության բաժնի հետ համատեղ Լոռու մարզպետան նստարաշրջանների անց է կացնում վերոնշյալ հանդիպումները։ Հանդիպումները արդեն եղել են Սպիտակում, Գուգարքի եւ Վանաձորի տարածաշրջաններում, Ալավերդիում, Տաշիրում եւ Ստեփանավանում։ Հանդիպումների հիմնական իմաստը կայանում էր, որպեսզի մենք մեր բոլոր կառույցներին հանձնարարենք համատեղ աշխատել այս բեռնաթափման ծրագրի շրջանակներում։ Մենք ընդգրկել ենք նաև բոլոր մեր տեղական հասարակական կազմակերպություններին, մասնավորապես Առավոտ, ուրեմն Օրան, Շող եւ փոքրիկ իշխան կառույցների ղեկավարներին, որտեղ իրենք իրականացնում են այդ ծառայությունները եւ բնականաբար այս փուլում մեզ շատ պետք կգա նաև այդ փորձը, որտեղ հստակ մշակված մեթոդաբանություն մենք չունենք։ Մենք ամեն ինչ ինքներս ենք մեզ համար մշակել, իհարկե նորից ենք կրկնում մեր միջազգային գործընկերների, մասնավորապես ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի հետ։ Քննարկումների ներկա են պրոբացիոն ծառայության, ոստիկանության աշխատակիցները, դպրոցների եւ առողջապահական հաստատությունների ներկայացուցիչներ։ Նարեկ Սարգսյանը տեղեկացնում է, որ այսուհետ դեպքվարողներին հատուկ դպրոցներում սովորող երեխաների կարիքների գնահատման համար 45 օր ժամանակ է տրված։ Հատուկ դպրոցները կվերակազմակերպվեն հոգեվարտաբանական գնահատման կենտրոնների։ Աշխատակազմի ղեկավարը հստակեցնում է, որ սոցիալական դեպքվարողները երեխաների կարիքների գնահատումից զատ դառնալու են նրանց մշտական ուղեկիցները։ Սերտ համագործակցությունը ապահովելու ընտան կամային սոցիալական ծառայություն կրթական առողջապահական հիմնարկներ օղակների միջև, ինչի շուրջ հնչում են նաև հանձնարականներ։ Հանձնարականը տրվեց ընդհանուր, որպեսզի մենք այս փուլում սոցիալական դեպքվարողներին մենակ չթողնենք, որտեղ նրանք դեռևս պրոֆեսիոնալ չեն եւ այս պատասխանատու փուլում չի բացառում, որ միայնակ սխալները ավելի շատ կլինեին, ու սխալը մի փոքր թերությունները երևի թե։ Եվ մենք որոշեցինք բոլոր կառույցներով համատեղ մեր մարզում իրականացնել այս ծրագրերը։ Արդեն իսկ սկսվել են դեպքերի վարումները, սոցիալական դեպքվարողները արդեն գնում են ընտանիքներ, կան նաև գնահատված կարիքներ, որոնք, այսպես ասեմ, ստարտային իրենց համար հարթակ են, եւ սոցիալական դեպքվարողները ցանկացած դեպքից հետո մենք ստեղծելու ենք մարզային աջակցության խորհուրդ, որում ընդգրկված կլինեն պրոֆեսիոնալներ այս ոլորտում, բնականաբար ներառելով բոլոր համայնքներին առաջին հերթին, եւ դեպք առ դեպք մենք քննարկելու ենք դեպք առ դեպք։ Սարգսյանի փոխանցման մարզի ծրագրերն արդեն իսկ գտնվում է կառավարությունում։ Շուտով այն կառավարության որոշում կդառնա։ Վերջինս նշում է նաև, որ մանկական մասով շտապողականություն չի ցուցաբերվում։ Մարզի պատվիրակությունը հուլիսին կլինի Վրաստանի Հանրապետությունում եւ Կուսումնասիրի փոքր մանկատների գաղափարը, ու հավանաբար այդ հայցակարգը պատրաստ կլինի մինչեւ հուլիսի վերջ եւ կներկայացվի կառավարություն։ Անետ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մշակույթի նախարարության մշակութային կանգառի շրջանակներում Վանաձորը հյուրընկալել էր Թբիլիսիի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնի ներկայացուցիչներին։ Օրն անձրևում է ներկայացումը Վանաձորից զատ հանդիսատեսին է ներկայացվել նաև Ստեփանավանում, Միջևանում, Սպիտակում եւ Ալավերդիում։ Մարզկենտրոնում հանդիսատեսի շարքերում էր նաև Գոհար Մովսիսյանը։
Վանաձորի անձրևոտ եղանակին համահունչ Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմում օրն անձրևում է ներկայացումն է Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան հայկական պետական դրամատիկական թատրոնի դերասանների մասնակցությամբ։ Պիեսի հեղինակը և բեմադրող ռեժիսորը թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Բայանդուրյանն է, ում խոսքով բեմականացման մեջ ներգրավված են թատրոնի երիտասարդ սերնդի 7 դերասաններ։ Նախապես պիեսը վերնագրվել է սթափարան, այնուհետ անվանափոխվել։ Պիեսի ընթացքում ներկայացվում են սթափարանում գտնվող 7 հարբեցողների զգացողություններն ու մտորումները կյանքի շուրջ։ Բարդ գործ է, շատ իմ չելու ծանր էր մեր համար, դերասաններիս համար ու աշխատել այս ներկայացման մեջ, որովհետև ինքը թե հոգեբանորեն ինձ մի քիչ ճնշվում էլ է ինքը մեր կերպարների հետ խաղալով, բայց հույս ունենք մեր այն կատարած աշխատանքը, ինչ մենք կատարել ենք, դա այն առաքելությունը, ինչ մենք ստանձնել ենք այս ներկայացումը բեմադրելով, հուսով եմ հանդիսատեսը դրականը կքաղի և կհասկանա դրականի և բացասականի տարբերությունը տվյալ գործով։ Կերպարները, այսպես ասած, բաժանված են շաբաթվա օրերի միջև, երկու շաբթից միջև կիրակի, ես խաղում եմ կիրակին։ Բոլոր կերպարներն ունեն ինձ հյուրովի խոսքը, որ պիտի ասեն, որ ես խոսքը շատ արդիական է, ես խոսքը շատ ունի հին արմատներ և ես խոսքը ունենալու իր ազդեցությունը, դա 100%-ով է։ Ադամյանցիները Վանաձորում էին մշակութային կանգառ ծրագրի շրջանակում մարզի մի շարք քաղաքներում հանդես գալուց հետո հերթը մարզ կենտրոնինն էր։ Վանաձորցի թատերասերների հետ հանդիպմանը ադամյանցիները սրտի թրթիռով էին սպասում։ Այս հյուրախաղերի առաջին իսկորից, նույնիսկ միջև մեր գալը Հայաստան, Վանաձորը մեզ համար ամենահարազատ բեմնա, ամենաբարդ բեմնա, կարելի ասել ամենաբարդ հանդիսատեսնա և մենք շատ պատասխանատվությամբ ենք մոտենում և միշտ ասում ենք այսօր այստեղ ենք խաղում, այսօր այս քաղաքում, Վանաձորում ոնց է լինելու և միշտ այն անհանգստությունը, այն ինչը Վանաձորի հետ է կապված, որտեղ մենք շատ ենք սիրում այս հանդիսատեսը, այս քաղաքը մեզ շատ հոգեհարազատ է և միշտ ուրախությամբ ենք գալիս։ Ցանկանայի շնորհակալություն հայտնել ձեզ, որ այսօր մեզ հետ եք, շնորհակալություն են հանդիսատեսին, որ պիտի գա, շնորհակալություն Վանաձորին և ամբողջ լորվա աշխարին մեզ հյուրընկալելու և ընդունելու համար, մեզ համար շատ հաճելի է ստեղ գտնվել։ Օրն անձրևում է պիեսը բեմադրվեց նաև Ալավերդի քաղաքում, որից հետո ադամյանցիները մեկնեցին Թբիլիսի կրկին վերադառնալու ակնկալիքով։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս հատվածում տեսանյութ հատկապես նրանց համար, ովքեր խանգարում ունեն հավասարակշռական ֆունկցիայի հետ, Նորմետ բժշկական կենտրոնը Հայաստան է բերել սարքավորումներ, որոնք նշված խնդրի վերջնական և արդյունավետ լուծման բանաձև են առաջարկում։ Առավել մանրամասն ներկայացված է տեսանյութում։ Հաշվի առնելով հասարակության առջև պատասխանատվությունը մշտապես նոր սարքավորումներով և բարձր որակավորում ունեցող անձնակազմով համալրվելու առաքելությունը, Նորմետ բժշկական կենտրոնը իր այցելուներին մատուցում է հերթական անակնկալը։ Իթիվս այլ ծառայությունների այստեղ կատարվում է նաև ծայրամասային և կենտրոնական վեստիբուլյար ախտահարումների ախտորոշում։ Այժմ հիշյալ ախտահարումներն առավել հեշտ են ախտորոշվում, շնորհիվ Նորմետ բժշկական կենտրոնում առկա գերժամանակակից սարքավորումների։ Կենտրոնի ականջանի արդաբանությունը Բանության կաբինետը համալրվել է նոր և ժամանակակից ստանդարտներին համապատասխան սարքավորումներով։ Ականջանի արդաբանությունը ուսումնասիրում է մարդու լսողական և հավասարակշռական ֆունկցիայի խանգարման պատճառները։ Հետազոտությունն իրականացվում է գործիքային հետազոտությունների միջոցով, իսկ հավասարակշռության ֆունկցիայի գործիքային հետազոտությունը հնարավոր է իրականացնել միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ Հայաստանում հագեցած համապատասխան ժամանակակից սարքավորումներ։ Խոսքը վեստիբուլյար վեստիբուլոմետրիայի մասին է, այսինքն որի շնորհիվ իրականացվում է ճշգրիտ ախտորոշում նորագույն սարքավորման միջոցով, դա իրականացվում է միայն Նորմետ բժշկական կենտրոնում, որը միակն է ամբողջ այդ սարքավորումը ամբողջ Հայաստանում։ Հանրապետությունում եզակի այս ծառայությունը վիդեոկոլոգրաֆիան ցավոտ պրոցեդուրա չէ և կատարվում է սկսած 12 տարեկանից։ Այն իր մեջ ներառում է հետևյալ տեստերը՝ հայացքով սահուն հետևելու, հայացքի ֆիքսման տեստ, սակադային և օպտոկինետիկ տեստեր։ Այս տեստերի օգնությամբ կարելի է բացահայտել կամ բացառել կենտրոնական նյարդային համակարգի պաթոլոգիայի պատճառով առաջացող խանգարումները, որոնց դեպքում առավել տարածված գանգատներն են գլխապտույտը, հավասարակշռության և կոորդինացիայի խանգարումները, լսողության անկումը, սրտխառնոցը, փսխումը և այլն։ Դա կոմպյուտերային է և օբյեկտիվ է, այսինքն այստեղ մարդու գործոնը բացակայում է։ Առաջինը, երկրորդը նա հեշտացնում է հետազոտությունը,
և տալիս է լիարժեք ինֆորմացիա վեստիբուլյար ապարատի ֆունկցիայի հանգարման մասին, և բացի դրանից նա ժամանակի մեջ ավելի կարճ է տևում, քան հնագույն մեթոդներով իրականացվող հավասարակշռական ֆունկցիայի հետազոտությունը։ Հիմնվելով հետազոտության տվյալների և ախտորոշման հիման վրա, լսողական ֆունկցիայի խանգարման բուժումը կարող է իրականացվել կամ դեղորայքային, կամ վիրահատական ճանապարով, կախված հավասարակշռության ֆունկցիայի խանգարման տեսակից և ախտորոշումից։ Բուժումը կարող է իրականացվել նաև վերականգնողական հատուկ վարժությունների միջոցով, ինչը ևս կարելի է կատարել տեղում Նորմետ բժշկական կենտրոնի ականջյան հարթաբանության նորագույն սարքավորումներով համալրված կաբինետում։ Իմանալով արդեն պատճառը, տևողությունները բուժման տարբեր են։ Դա կարող լինել երկարատև և կրկնվել տարի երկու անգամ կուրսը բուժման, դա կարող է լինել կարճատև բուժման կոնսերվատիվ դեղորայքային նկատի ունեմ և կարող է լինել զուտ մի քանի ժամվա վարժությունների շնորհիվ։ Նորմետ բժշկական կենտրոնը հավատարիմ իր որդեգրած սկզբունքներին մշտապես հոգում է նաև մարզաբնակ քաղաքացիների մասին։ Վերոնշյալ գանգատների դեպքում քաղաքացիները նախ կարող են դիմել Վանաձորում գործող Նորմետ բժշկական կենտրոնի մասնաճյուղ, որտեղ ըստ անհրաժեշտության տեղի մասնագետները տեսակապի միջոցով կապ կհաստատեն մայրաքաղաքի իրենց գործընկերների հետ, որից հետո միայն հարկ եղած դեպքում այցելուները կուղեգրվեն Նորմետի Երևանյան մասնաճյուղ։ Այս կերպ Նորմետ բժշկական կենտրոն Ի բուժանձնակազմը բացառում է այցելուների անհարկի տեղափոխությունը մայրաքաղաք, խնայելով այցելուների թե ժամանակը և թե ֆինանսական միջոցները։ Սարգիս Գոքորյան, Գուարմով Սիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Երևան։ Հերթական ակցիան Նորմետ բժշկական կենտրոնում, դենսիտոմետրիա 50% զեղչով, ընդամենը 6000 դրամով։ Հետազոտությունն իրականացնող բացառիկ սարքավորման միջոցով հնարավոր է ախտորոշել և կանխարգելել օստեոպորոզ հիվանդությունը։ Հերթագրվելու համար անհրաժեշտ է այցելել Վանաձորում գործող Նորմետ կամ զանգահարել 0322 24090։ Բացառիկ ակցիա Նորմետ բժշկական կենտրոնի կողմից, վահանաձև կեղծի հետազոտությունը ընդամենը 1500 դրամով։ Տեղեկությունների և հերթագրվելու համար զանգահարել 0322 411 64 և 055 42 22 01 հեռախոսահամարներով։ Նորմետ բժշկական կենտրոն, մեկ քայլ առաջ Հայաստանի առողջապահական համակարգում։ Այժմ օրվա տեսանյութը իռլանդական TV3 հեռուստալիքի եթերում, եղանակի կանխատեսումները հեռուստադիտողին ներկայացնող հաղորդավարին ուղիղ եթերում քշել է քամին, ուժեղ քամին դուրս է մղել նրան ժապավենից, երբ նա մեծ դեղին անձրևանոցը ձեռքին հայտնել է վատ եղանակի մասին։ Տեսախցիկի մոտ վերադառնալով հաղորդավարը նկատել է, որ անձրևանոցը կոտրվել է։ Traffic to help you avoid those hot spots this Friday morning, plus lots of your photos. Put a bit of smoke on your face. Eric, let's say he's recovering. He's okay. Եղանակային անակնկալներ սպասվում են նաև Հայաստանում, իհարկե ոչ ուժեղ քամու տեսքով, հունիսի 27-ից 29-ը Հանրապետությունում սպասվում է բարձր ջերմային ֆոն հովտային գոտիներում, ցերեկը կանխատեսվում է մինչև 38 աստիճան տաքություն և բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Եղանակի մասին առավել մանրամասն կխոսի Անի Մարությանը, Վարկյան Ներանց, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Evadent ստոմատոլոգիական կլինիկան և Plasma Electronics խանութ սրահը։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 27-ին սպասվում է առանձտեղումների եղանակ։ 28-ից 30-ի երեկոյան ժամերին հանրապետության առանձին, առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաև կարկուտ։
Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 27-ից 28 աստիճանաբար կբարձրանա 2-ից 3 աստիճանով, այնուհետև նույնքան կնվազի։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է գիշերը 14, ցերեկը կբարձրանա մինչև 24 աստիճան տաք։ Ալավերդիում կդիտվի գիշերը 17, ցերեկը մինչև 27 աստիճան տաքություն, սպասվում է առավելապես առանձտեղումների եղանակ։ Սպիտակում կանխատեսվում է գիշերը 16, ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն, Ստեփանավանում սպասվում է 13-ից մինչև 27 աստիճան տաք։ Վանաձորում արևային եղանակ է, գիշերը կդիտվի 18, ցերեկը մինչև 30 աստիճան տաքություն և մայրաքաղաքում սպասվում է 20-ից 30 աստիճան տաք։ Տեղափոխվենք աշխարհ, Միացյալ Նահանգներում օդի ջերմաստիճանը հասել է 45-ի։ Անտարային հրդեհները չեն դադարում, նահանգի կենտրոնական մասում ավելի քան 1500 բնակիչ է տարհանվել, քանի որ հրդեհները մոտենում են բնակելի տներին։ Կրակն արդեն հասցրել է իրենով անել 13 բնակելի տուն և 8 շինություն։ Այսօրվա համար այսքանը, խաղաղություն և ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։